Տրամադրության թե հիմա շատ լավ տրամադրության թե Հայաստանի հավաքականը գրոհում ամեն ինչ ստացվում է արվածներ, փոխանցումներ, լավ կոմբինացիաներ։ Մենք վաղուց մեր այն հավաքականին էինք ուզում տեսնել, որը 2012 թվականի Եվրոպայի հերոսանոթական փուլում էր խաղում։ Հիմա արչևի գծում կարելի ասել այդ հավաքականի ոգին երևում է շատ լավ։ Եվ սա դեռ Յուրա Մովսիսյանի բացակայության եւ Արթուր Սարգսիսով բացակայության պայմաններում։ Այնինչ Վարդան Մինասյանը փորձարկեց արջևի գծում, արդեն կարելի ասել, որ հաջողված է, ստացվել է ամեն ինչ։ Պաշտպանությունում դեռ չեմ ուզում խոսել ուղղակի այդ մասին, ինչպիսի գեղեցիկ գոլ է հիմա Լիտվայի հավաքականը խփում եւ հենց այն պահին, երբ մեր պաշտպանությունից էի խոսում, չնայած լինենք անկեղծ, ոչ ոք չէր կարող ենթադրել, որ այսպիսի դիրքից այսպիսի հարված կարող է հետևել։ Ռոման Բերեզովսկին ոչինչ անել չէր կարող, ուղղակի ֆանտաստիկ հարված ստացվեց։ Այս է կրկնապատկերը։ Իրոք, սա այն դեպքն է, երբ չգիտեմ նույնիսկ ում մեղադրել եւ ում կարելի է ընդհանրապես մեղադրել։ Այո, աջ պաշտպանի դիրքում միգուցե այստեղ մի փոքր թերացում եղավ, բայց փակում էր մեր պաշտպանը այս ֆուտբոլ